Բարև ձեզ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսացանկի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Instagram-ում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Սիրելիներս, այսօր կանանց միջազգային տոնն է և ես ի սրտե շնորհավորում եմ ձեր բոլորի մարտի 8-ը։ Սիրելի կանայք, սիրելի աղջիկներ, թող ձեր բոլորի երազանքները իրականանան։ Ինչ երազանքներ, ինչ ցանկություններ ունեք, սիրելի կանայք, սիրելի աղջիկներ, թող ձեր երազանքը, ձեր ցանկությունը Աստծո կամքով, Աստծո միջնորդությամբ ձեր բոլորի երազանքները, ձեր բոլորի ցանկությունները կատարվեն։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ մարտի 8-ի առթիվ, կանանց միջազգային տոնի առթիվ։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди. Дорогие мои женщины, дорогие мои девочки, я поздравляю вас с днём 8 марта, с международным праздником женщин. Пусть все ваши мечты, пусть все ваши желания сбудутся, дорогие девочки, дорогие женщины. Пусть Всевышний поможет, чтобы вы вышли из трудных ситуаций. Пусть будет удача, пусть будет счастье, пусть будет мир во всем мире. Поздравляю вас, дорогие мои девочки, дорогие мои женщины. Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցը, անձնական, գործնական, ֆինանսական, ես մեծ սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Дорогие мои подписчики, вы можете написать ваш вопрос на русском. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Թող մեր այս տոնական ուղիղ եթերը, սիրելիներս, լինի երջանիկ, թող բոլորի ցանկությունները կատարվեն։ Այսքանը, սկսում ենք մեր ուղիղ եթերը։ Իրինա, 28 տարեկան, գործնական։ Սիրելի Իրինա, կան գործնական խնդիրներ, կան ֆինանսական խնդիրներ, բայց իմացեք, որ այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում, ձեր գործնական ոլորտում դուք ունենալու եք հաջողություն, ձեր դեմ բացվելու է հնարավորություններ, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ։ Անի, 35 տարեկան, անձնական։ Անի, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Լեռնիկ Սոնյա։ Լեռնիկ позвонит или нет? Посмотрим, что говорит Всевышний. Լեռնիկ Սոնյա։ Есть проблемы, есть проблемы, как в ваших отношениях. Дорогая Соня, показывает, что нет, не будет звонок, но причина: на вас есть негатив, поэтому это не пускает, что у вас отношения наладились. Не вижу звонок, но причина это наличие негатива. Дорогая Соня, обращайтесь к экстрасенсу, делайте чистку, избавьтесь от этого негатива, и звонок будет, и счастье будет։ Արփինե, 32 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Արփինե, 32 տարեկան անձնական։ Սիրելի Արփինե, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա տոհմական անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արփինե, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, այս մագիան և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, ամեն ինչ լինելու է դժվար, ամեն ինչ լինելու է բարդ։ Սամվել, 31 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 31 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սամվել։ Ձեր անձնականը ոնց որ փակված լինի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնականը փակված չէ, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Սամվել, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ցինա, 32 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Թինայի համար։ Թինա, 32 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Թինա, ձեր ֆինանսական ոլորտում։ Սիրելի Թինա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր ֆինանսական հաջողությունը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Ձեր վրա այնպիսի գիր է արած, որ ձեր մեկը երբեք երկու չդառնա, որ դուք լինեք անընդհատ պարտքերի, ֆինանսական խնդիրների մեջ։ Սիրելի Թինա, մաքրվեք այս նեգատիվից և ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Գայանե, 41 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 41 տարեկան անձնական։ Ոնց որ փակված է, սիրելի Գայանե, ձեր անձնականը, նաև կա ֆինանսական խնդիրներ։ Սիրելի Գայանե, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և անձնական ոլորտում կլինի հաջողություն, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Հայկանուշ, 28 տարեկան, անձնական, ֆինանսական։ Հայկանուշ, 28 տարեկան, անձնական, ֆինանսական։ Սիրելի Հայկանուշ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հայկանուշ, և անձնական ոլորտում կլինի հրաշք, հաջողություն, և գործնական ոլորտում։ Հասմիկ, 28 տարեկան, ձեր նպատակները այս տարվա հետ կապված կիրականանա, թե ոչ։ Հասմիկ, 28 տարեկան։ Այո, սիրելի Հասմիկ, ձեր նպատակները կիրականանան։ Այո, ձեզանից էլ աշկալուսակ եմ սպասում։ Ինչ նպատակ ունեք, ինչ երազանքներ ունեք, ձեր երազանքները, նպատակները կիրականանան։ Արմինե, 33 տարեկան, անձնական, ֆինանսական։ Արմինե, 33 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա կավանք, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և ձեր և անձնական ոլորտում կլինի հաջողություն, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Ձեր վրա թուղթուգիր կա, կապված է ամեն ինչ, ձեր ճանապարհները փակված են։ Մարութ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարութի համար։ Մարութ, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Մարութ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ է կա, պրոբլեմներ է կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Լուսինե, 47 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Սիրելի Լուսինե, ձեր աշխատանքային ոլորտում լինելու է հաջողություն, եթե աշխատանք էլ չկա, կլինի աշխատանք, կլինի ֆինանսական հոսքեր, կլինի հաջողություն, սիրելի Լուսինե։ Գայլա, 18 տարեկան, անձնական։ Գայլա, 18 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գայլա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ էլ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, սիրելիներս, անչափ շնորհակալ եմ։ Գրեք ձեր անունը, գրեք ձեր տարիքը։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արփինե, 25 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Արփինե, 25 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արփինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ, ձեր դեմ բացվելու է հորիզոններ, հնարավորություններ։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Արփինե, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արփինե։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Սուրեն, 33 տարեկան, ընդհանուր։ Սուրեն, 33 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրենի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սուրեն։ Սիրելի Սուրեն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, այդ խնդիրները այդ թուղթուգրի, այդ մագիայի պատճառով են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սուրեն, և ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր վրա կա գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Սուրեն, ոչ անձնական կա, ոչ գործնական կա։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Ալվինա, 55 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալվինայի համար։ Ալվինա, 55 տարեկան։ Կան խնդիրներ, սիրելի Ալվինա։ Կան խնդիրներ և անձնական ոլորտում, և առողջական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Ալվինա, կան խնդիրներ։ Դուք ոնց որ անընդհատ վազքի մեջ լինեք, և ֆինանսականը չի հերիքում, և անձնական պրոբլեմներ, անձնական խնդիրներ։ Սիրելի Ալվինա, ձեր տան վրա, ձեր ազգի վրա կա մագիա, կա թուղթուգիր, որը ամեն ինչ խառնում է, ամեն ինչ քանդում է։ Ձեզ թվում է, թե մի քար դնում եք, ձեր ոտքերի տակից բոլոր քարերն ու հիմքերը հեռանում են, փախնում են։ Դուք կանգնած եք ոնց որ խնդիրների, պրոբլեմների մեջ։ Սիրելի Ալվինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի հաղթանակ։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արմենուհի, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենուհու համար։ Արմենուհի, 45 տարեկան։ Սիրելի Արմենուհի, ձեր վրա կա տոհմական անեծք։ Ձեր մայրական ազգը ամբողջովին անեծքի տակ է։ ԵՒ անձնական ոլորտն է քանդված, և ֆինանսական ոլորտը։ Սիրելի Արմենուհի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սուսաննա Մուշեղ, մտածում է ձեր մասին Մուշեղը, թե ոչ։ Սուսաննա Մուշեղ։ Կան խնդիրներ։ Մուշեղը հիմիկվա դրությամբ շատ խնդիրների, պրոբլեմների մեջ է։ Ոչ, Մուշեղի մոտ ցույց է տալիս, որ ինքը անձնական հարաբերությունը ուրիշ տեղ է ստեղծում։ Չէ, չեմ տեսնում, որ ձեր մեջ կլինի անձնական հարաբերություն։ Չէ, ինքը լրիվ ուրիշ ուղղությամբ է մտածում, ուրիշ մարդու մասին է մտածում։ Ձեր մեջ չի լինի հարաբերություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Լիանա, 46 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, 46 տարեկան, գործնական։ Սիրելի Լիանա, սիրելի Լիանա, ձեր գործնական հարաբերությունը ամբողջովին գլխի վրա տարած է։ Ձեզ, դուք մի քայլ անում եք, 10 քայլ հետ եք գնում։ Ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր գործնականը ամբողջովին փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր սրանից հետո հնարավոր է, որ ձեր գործնականը այլ ուղղություն ունենա, քանի կա այս նեգատիվը, սիրելի Լիանա, ձեր գործնականը քանի գնում մտնելու է փակուղու առաջ, փակուղու առաջ եք կանգնելու։ Ամալիա, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ամալիայի համար։ Ամալիա, 33 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ամալիա, սիրելի Ամալիա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դուք լավ էլ հասկանում եք, որ կա նեգատիվ, որովհետև ձեր անձնականը գալիս, գալիս է, տեղ չի հասնում, լավ մարդկանց հետ չես կարողանում հարաբերություն ունենալ, լավ մարդիկ, սիրելի Ամալիա, ձեր կյանքից հեռանում են, լավ հակառակ սեռի ներկայացուցիչները։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ամալիա, և նոր կլինի անձնական, նոր այդ տարօրինակ իրավիճակը ձեր կյանքի միջից կհեռանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ։ Սիրելի Լիանա, ձեր անձնականը նույնպես փակված է։ Մի վայրկյան։ Եթե մարդու վրա կա նեգատիվ, այդ նեգատիվը միայն ձեր գործնականի վրա չի ազդում, սիրելի Լիանա։ Ինքը ձեր կյանքի բոլոր ոլորտները կանգնեցնում է խնդիրների փակուղու առաջ։ Այդ նեգատիվը ձեր գործնականն էլ է փակում, ձեր անձնականն էլ է փակում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր կհասկանաք, ինչ է անձնականը իսկական, ինչ է գործնականը։ Սևադա, 45 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սևադայի համար։ Սևադա, 45 տարեկան։ Սիրելի Սևադա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, կա, ունեք նաև առողջական խնդիրներ, սիրտ-համոդային համակարգի հետ կապված։ Սիրելի Սևադա, ձեր վրա կա մագիա, որը չի թողնում, որ դուք առաջ գնաք։ Եվ այս մագիան, քանի գնում, այնքան ավելի վատանում է, քանի գնում, այնքան ավելի է փակում ձեր ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սևադա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, և սպասումներն էլ կլինի լավը, կլինի դրական։ Քանի կա այս նեգատիվը, դրական ոչ մի լավ սպասումներ էլ չեմ տեսնում, սիրելի Սևադա։ Սամվել, 20 տարեկան, անձնական։ Սամվել, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Սամվել, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա տոհմական անեծք, դեռ երիտասարդ եք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սամվել, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սա փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր գործնականը, մի քայլ առաջ եք գնում, 20 քայլ հետ, սիրելի Սամվել։ Վահե Վարդուհի, միասին կլինեք թե ոչ։ Վահե Վարդուհի, միասին կլինեք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Վահե, սիրելի Վարդուհի, բայց նաև կա ելք։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց նաև կա հնարավորություն, որ դուք լինեք միասին։ Պետք է խելացի լինեք, որպեսզի շուտափույթ որոշումներ չկայացնեք, սխալ որոշումներ չկայացնեք։ Կա խնդիր, կա պրոբլեմ, խելացի եղեք, դուք կկարողանաք այդ խնդրից, այդ պրոբլեմից դուրս գալ։ Եթե խելացի լինեն, կլինեն միասին։ Եթե շուտափույթ որոշումներ կայացնեն, կլինի բաժանություն։ Այսօր ես շուտ եմ ավարտում իմ եթերը, որովհետև տեսնում եմ, որ շատ մարդիկ զբաղված են իրենց կանանց միջազգային տոնը տոնելով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Մերի 26 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 26 տարեկան, առողջական։ Սիրելի Մերի, դուք ձեր առողջական խնդրից հաղթանակով դուրս կգաք, կլինի ապաքինում, կլինի լավացում, անպայման կատարեք բժիշկների ցուցումը և դուք կապաքինվեք, սիրելի Մերի։ Կապաքինվեք, կառողջանաք։ Կարեն 26 տարեկան, գործնական։ Կարեն 26 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Կարեն, ձեր գործնական ոլորտում և անձնական ոլորտում նույնպես կա խնդիրներ, սիրելի Կարեն, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից էլ հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Համեստ 53 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Համեստի համար։ Սիրելի Համեստ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, և որի պատճառով էլ ոչ մի լավ բան չի սպասվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Համեստ, նոր սրանից հետո կլինեն լավ, երջանիկ սպասումներ։ Գոհար, 46 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը Գոհարի համար։ Գոհար, 46 տարեկան։ Սիրելի Գոհար, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ պրոբլեմներ կա, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր ֆինանսական, գործնական ոլորտում լինելու է հաջողություն այս ամիս։ Հաջողություն է սպասվում, ֆինանսական հոսքեր, ֆինանսական հարցերը լուծելու եք։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Անուշ, 43 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Անուշ, 43 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Անուշ, ձեր վրա կա թուղթուրից, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Իսկ եթե չմաքրվեք, սիրելի Անուշ, քանի գնա ավելի բարդանալու է, քանի գնա ավելի դժվարանալու է ձեզ ապրելը, սիրելի Անուշ։ Ձեզանից էլ եմ շնորհակալ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր լավ մեկնաբանությունների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Մարութ, Անի, կլինեք միասին, թե ոչ։ Սիրելի Մարութ, սիրելի Անի, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով չեք լինի միասին, ձեր վրա կա թուղթուգիր, որպեսզի լինեք միասին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, հատկապես սիրելի Անի, ձեր վրա է այս թուղթուգիրը, ձեր վրայից մաքրեք այս նեգատիվը, նոր հնարավոր կլինի, որ դուք լինեք միասին։ Քանի կա այդ թուղթուգիրը, չեմ տեսնում ձեզ իրար հետ, սիրելի Անի, սիրելի Մարութ։ Անահիտ, 44 տարեկան։ Ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 44 տարեկան։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, կա նաև առողջական խնդիրներ, հնարավոր է ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված։ Գիտեք ինչ, սիրելի Անահիտ, քանի կա այս նեգատիվը, ընդհակառակը ոչ մի լավ բան չի սպասվում, ընդհակառակը խնդիրներ կլինեն, պրոբլեմներ կլինեն, սիրելի Անահիտ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, ավելի պրոբլեմները, խնդիրները շատանալու են։ Դուք հենց հիմա փակուղու առաջ եք կանգնած։ Հարցականները այնքան շատ են, որ չեք էլ կարողանում այդ հարցականները կարողանում հաղթահարել, դուրս գալ, սիրելի Անահիտ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Այսքանը, սիրելիներս, այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Հաջողություն, բարև ձեզ, բարև ձեզ։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Խորեն, 27 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Խորենի համար։ Խորեն, 27 տարեկան։ Սիրելի Խորեն, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս սատանայական էներգիայի միջից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արթուր, 32 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 32 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր հատկապես անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակներ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսքանը, սիրելիներս, մեր Քրիստինեին էլ պատասխանենք և ավարտենք։ Քրիստինե, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Սիրելի Քրիստինե, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաղթանակներ է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում, սիրելի Քրիստինե, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Արտյոմ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արտյոմ։ Եթե խնդիր է կա, պրոբլեմներ է կա, այդ խնդիրներից, պրոբլեմներից հաջողությամբ, ուրախությամբ, երջանկությամբ դուրս եք գալիս։ Նազիկ, 55 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Նազիկի համար։ Նազիկ, 55 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Նազիկ։ Սիրելի Նազիկ, ճիշտ է, կա խնդիրներ, բայց նաև կա ապաքինում, կա լավացում, դուք այդ առողջական խնդրից դուրս եք գալիս հաղթանակով, կատարեք բժիշկների ցուցումը, բժիշկներն ինչ ասում են, ճիշտ են ասում, և կլինի լավացում, կլինի ապաքինում։ Ճիշտ է, երկար է տևում, բայց լավացում տեսնում եմ, առողջացում տեսնում եմ։ Քրիստինե, երջանիկ կլինեք Գևորգի հետ, թե ոչ։ Քրիստինե, երջանիկ կլինի Գևորգի հետ, թե ոչ։ Այո, սիրելի Քրիստինե, երջանկություն եմ տեսնում։ Այո, դուք երջանիկ կլինեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր բոլոր կանանց, մեր կին հետևորդների մարտի 8-ը նույնպես շնորհավորում եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սիրելի, դա անչափահասներին չեմ նայում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, համար, լայքերի ու սրտիկների համար։ Ձեր մարտի 8-ն է շնորհավոր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլորի, մարտի 8-ը շնորհավոր։ Աննա Հարութ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Աննա Հարութ։ Սիրելի Աննա, սիրելի Հարութ, ձեր վրա կա նեգատիվ, որը բերելու է ձեր հարաբերությունների բաժանություն լինելու։ Սիրելի Աննա, սիրելի Հարութ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր հնարավոր է, որ ձեր հարաբերությունները դրական ընթացք ունենան։ Քանի կա այս նեգատիվը, ձեր հարաբերությունները քանդվելու է, հենց հիմա էլ քանդված է ձեր հարաբերությունը, որովհետև կա այս նեգատիվը։ Սիրելի Աննա, սիրելի Հարութ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Մուշեղ, 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մուշեղի համար։ Մուշեղ, 28 տարեկան։ Սիրելի Մուշեղ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, ինչ երազանքներ, նպատակներ ունի, սիրելի Մուշեղ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություն է ցույց տալիս Մուշեղ, սիրելի Մուշեղ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Սիրելի Մալենա, դիմեք անհատական, ես էլ այդ հարցին կպատասխանեմ, այսպես չեմ կարող մասսայական պատասխանել ձեր ընտանիքում տեղի ունեցածի մասին։ Լենա, 26 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լենայի համար։ Սիրելի Լենա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Լենա։ Արմեն, 37 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն, 37 տարեկան։ Սիրելի Արմեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Մեծ անակնկալ կա, շատ ուրախ անակնկալ կա, չսպասված անակնկալ կա։ Եթե նույնիսկ խնդիր էլ կա, պրոբլեմներ էլ կա, անսպասելի ձևով ձեր դեմ կբացվի ճանապարհներ, ձեր դեմ կբացվի հնարավորություններ։ Մարուսյա, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարուսյայի համար։ Մարուսյա, 40 տարեկան։ Սիրելի Մարուսյա, հատկապես ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք Աստծու կամքով այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Լիանա, 23 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, 23 տարեկան։ Սիրելի Լիանա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Լիանա։ Մանվել, 32 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանվելի համար։ Մանվել, 32 տարեկան։ Սիրելի Մանվել, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, Աստծու կամքով դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր հետևում է մնում պրոբլեմը, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատվածը։ Նարե, Նարեկ, կլինեք միասին թե ոչ։ Նարե, Նարեկ, կլինեք միասին թե ոչ։ Այո, սիրելի Նարե, սիրելի Նարեկ, դուք կլինեք միասին, դուք կլինեք միասին։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աստղիկ 49 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աստղիկի համար։ Աստղիկ 49 տարեկան։ Սիրելի Աստղիկ, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց այդ խնդիրները, պրոբլեմները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ։ Դուք այդ նեղությունից, խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Էդո 42 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիկի համար։ Էդո 42 տարեկան։ Կամուսնանա թե ոչ։ Սիրելի Էդո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ամուսնություն չի լինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Էդո, նոր հնարավոր է, որ լինի ամուսնություն։ Էդոյի վրա շատ մեծ թուղթուգիր կա, որի պատճառով չի լինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, Սյուզի 22 տարեկան անձնական, Սյուզի 22 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Սյուզի, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, դուք դեռ երիտասարդ եք, ճակատագրով այն ինչ տվել է ձեզ տիեզերքը, դա ձեզ հասանելի կլինի։ Այս թուղթուգիրը, այս մագիան ձեր ամեն ոլորտը փակում է, սիրելի Սյուզի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Աբո 33 տարեկան անձնական։ Աբո 33 տարեկան անձնական։ Սիրելի Աբո, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եվ անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հասմիկ Նարեկ, հղիություն կլինի, թե ոչ։ Հասմիկ Նարեկ, հղիություն կլինի, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, սիրելի Նարեկ։ Սիրելի Հասմիկ, սիրելի Նարեկ, ձեր վրա կա մագիա, որը փակում է հղիության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է լինի հղիություն։ Լիանա 23 տարեկան, այս տարի տղա բալիկ կունենաք, թե ոչ։ Լիանա 23 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա, վախեր կա, պրոբլեմներ կա։ Սիրելի Լիանա, ձեր վրա կա մագիա, որը փակում է երեխա ունենալու ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, նոր հնարավորություն կլինի տղա երեխա ունենալ։ Սիրելի Լիանա։ Էլմիրա 42 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլմիրայի համար։ Էլմիրա 42 տարեկան անձնական։ Սիրելի Էլմիրա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Օլյա, 28 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Օլյայի համար։ Օլյա, 28 տարեկան անձնական։ Սիրելի Օլյա, Սիրելի Օլյա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, հաջողություն լինելու է և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում, նեղությունը, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, սիրելի Օլյա։ Եվգենիա, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Եվգենիայի համար։ Եվգենիա, 37 տարեկան։ Սիրելի Եվգենիա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով կան խնդիրներ և այդ խնդիրները քանի գնա, այնքան կշատանա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Եվգենիա, նոր կհասկանաք, թե ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ռուդիկ, 20 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուդիկի համար։ Սիրելի Ռուդիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում ձեր երազանքները, նպատակները կատարվելու են և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Ռուդիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Աննա, 19 տարեկան, երեխա կունենա, թե ոչ։ Աննա, 19 տարեկան, երեխա կունենա, թե ոչ։ Սիրելի Աննա, ուշադրություն դարձրեք, ձեր վրա կա մագիա, որը հնարավոր է փակի ձեր երեխա ունենալու հնարավորությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Աննա, որպեսզի ժամանակ անտեղի չկորցնեք։ Ձեր վրա շատ մեծ մագիա կա, որը հնարավոր է բերելու է խնդիրներ և երեխա ունենալու հետ կապված, և անձնական ոլորտում, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Արմինե, 40 տարեկան, անձնական առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Սիրելի Արմինե, ձեր և անձնականի, և առողջականի վրա կա նեգատիվ։ Ձեր առողջական խնդիրը հենց այս նեգատիվն է, ձեր անձնական խնդիրը հենց այս նեգատիվն է։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Արմինե, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի ապաքինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր բիոէներգետիկ դաշտը մաքրեք, սիրելի Արմինե, և կլինի անձնական հաջողություն և կլինի ապաքինում, լավացում։ Ոչ միայն պետք է բժշկի ցուցումը կատարեք, նաև էքստրասենսին դիմեք, ձեր բիոէներգետիկ դաշտը մաքրեք։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Վարվարա, 67 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարվարայի համար։ Վարվարա, 67 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Վարվարա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, կա անձնական խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, սիրելի Վարվարա, դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ, թողնում եք անցյալում նեգատիվը, խնդիրն ու պրոբլեմը, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր բարեմաղթանքների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Թագուհի, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թագուհու համար։ Թագուհի, 45 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Թագուհի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափվեք, սիրելի Թագուհի, ձեր մոտ սկսվում է հաջողության ժամանակահատվածը, հետը եք թողնում, անցյալում եք թողնում բոլոր պրոբլեմները և անձնական, և գործնական ոլորտում, և ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատվածը, Աստծու կամքով ձեր դեմ բացվում է երջանկության, հաջողության ժամանակահատվածը, սիրելի Թագուհի։ Վարվարա։ Տեսնենք, եթե Վարվարայի մոտ նույնիսկ առողջական խնդիրներ էլ կա, ինքը կարողանալու է այդ առողջական խնդիրը հաղթահարել։ Կլինի բուժում, անպայման կատարեք բժիշկների ցուցումը։ Անպայման կատարեք, այդ առողջական խնդիրն էլ է թողնելու պրոբլեմը անցյալում, իր դեմ բացվելու է հաջողության ժամանակահատված։ Արո, 47 տարեկան, աշխատանք։ Կա խնդիրներ, սիրելի Արո, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լավ լուր եք իմանալու, հնարավոր է լինի պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում։ Խնդիրները մնում է անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատվածը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սուսաննա, 32 տարեկան, աշխատանք։ Սուսաննա, 32 տարեկան, աշխատանք։